Պետական եկամուտների կոմիտեն մշտապես իրականացնում է միջոցառումներ բիզնեսը խրախուսելու և հարկային կարգապահությունը բարձրացնելու նպատակով։ Պեկ իրավաբանական վարչության հերթական նախաձեռնությունը նպատակ ունի տնտեսվարողներին ավելի զգոն ու պատասխանատու դարձնել։ Նախկինում կոմիտեի աշխատակիցների գործունեությանը խոչընդոտելիս պատասխանատվությունը նախատեսված էր միայն սահմանափակ դեպքերում։ Սակայն խնդիրը պահանջում էր ամբողջական լուծում։ Պատրաստվեց նախագիծ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություն կատարելու նպատակով, որի կարևորությունն ազգային ժողովում ներկայացրեց ՊԵԿ նախագահ Էդվարդ Հովանիսյանը։ Հետևյալ իրավիճակն ունենք. հարկային հսկողական աշխատանքների ընթացքում տնտեսվարողը հրաժարվում է փաստաթղթեր տրամադրել, այդպիսով խոչընդոտելով վարչարարությանը, այսինքն այդպիսով կատարելով վարչական իրավախախտում, որի ավարտը արդեն ֆիքսված է համապատասխան արձանագրությամբ։ Նախագծով որպես պատասխանատվության միջոց ավելացավ ևս մեկ գործիք՝ տնտեսվարողին նախազգուշացումը։ Վարչական վարույթի ընթացքում հարկ վճարողը բացատրական աշխատանքների շնորհիվ կամ ինքնակամ որոշում է, որ պետք է տրամադրել, այսինքն կատարել հարկային ծառայողի պահանջը, ևս պայմաններում չանդրադառնալ նրա վարկագծին և չգնահատել նրա վարկագիծը, այսինքն արդեն իսկ կատարված վարչական իրավախախտման նկատմամբ մոտեցում վերաբերմունք չկիրառելը, կարծում եմ, մի իրավիճակ առաջացնի, և ցանկացած պարագայում հարկ վճարողները առաջին փուլում կարող են հրաժարվել, գիտակցելով, որ հետևանքներ չեն ունենալու, չի ունենալու։ Իսկ նախազգուշացումը վարչական տուժի տեսակ է, ամենամեղն տեսակն է, ինչը կոչված է զսպելու նման վարկագիծը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի նոր փոփոխությամբ հստակ նշվեցին խոչընդոտման դեպքերը, պատասխանատվության տեսակներն ու չափերը։ Արդյունքում արդեն պատասխանատվություն է նախատեսված նաև բացի ստուգում իրականացնող աշխատակիցներից, նաև այլ աշխատակիցների օրինական պահանջները չկատարելու համար։ Բացի ստուգում իրականացնելը, հարկային հսկողությունը իր մեջ ներառում է նաև հարկային ուսումնասիրությունները, հարկային օրենսգրքով նախատեսված այլ վարչարարության հետևանքով կատարվող գործողությունները, ինչպես նաև օպերատիվ հետախուզական գործունեության ժամանակ իրականացվող աշխատանքները։ Նախկինում կոմիտեի աշխատակցի գործունեությանը խոչընդոտող ֆիզիկական անձը պատասխանատվության պետք է ենթարկվեր 100 000 դրամի չափով, իսկ պաշտոնատար անձի դեպքում տուգանքը 250 000 դրամ էր։ Նույն արարքը, եթե վարչական տուժի միջոցներ կիրառելուց հետո մեկ տարվա ընթացքում կրկնվում է, տուգանքը ֆիզիկական անձի դեպքում դառնում է 200 000, իսկ պաշտոնատար անձի դեպքում 500 000 դրամ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։